Բարևձեզ։ Ես Մանիկ Գեմիլյանն եմ, թերապիայի թիվ 4 ամբիոնի դասախոս։ Եվ այսօր ձեզ կներկայացնեմ հանրային առողջության վերաբերյալ իմ տեսակետը, որպես կլինիցիստի։ Այս ընթացքում կխոսենք այն մասին, թե ինչ է առհասարակ հանրային առողջությունը կամ առողջապահությունը, շեշտը դնելով դրա մեկ բաժնի էպիդեմիոլոգիայի վրա։ Կքննարկենք էպիդեմիոլոգական հետազոտության տարբեր մեթոդները, այդ թվում դեպք ստուգիչ հետազոտությունները, առավելապես ինֆեկցիոն և կոհորտային հետազոտությունները, առավելապես ոչ ինֆեկցիոն հիվանդությունների էպիդեմիոլոգիայի օրինակով, ռանդոմիզացված փորձարկումներից կխոսենք և կփորձենք հասկանալ, որքան է այդ ամենը կիրառելի կլինիցիստի համար։ Սկզբում առաջարկում եմ ձեզ պատկերացնել այսպիսի իրավիճակ, երբ դուք որպես կլինիցիստ, քայլում եք գետի ափով և հանկարծակի տեսնում եք, որ ինչ-որ մեկը խեղդվում է ջրում և օգնության կարիք ունի, ընդ որում դուք լավ եք լողում, ինչ կանեք այս դեպքում։ Կարծում եմ մեծամասնությունը կհասնի օգնության, և սա միանգամայն հիմնավորված տարբերակ է։ Առայժմ թողնեմ այս իրավիճակը այստեղ, հետագայում կանդրադառնանք դրան։ Իսկ հիմա սահմանենք հանրային առողջապահությունը, այստեղ բերված է այս հասկացության սահմանումներից մեկը առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից։ Այսինքն տեսնում ենք, որ խոսքը գնում է մարդկանց մեծ խմբի առողջության, պահպանման, հիվանդությունների կանխարգելման մասին։ Ինչ բաժիններից է կազմված հանրային առողջապահությունը, դա իհարկե գիտական հիմքը ապահովող հատվածներն են, էպիդեմիոլոգիան և վիճակագրությունը, առողջապահության կառավարումը և այլ բաժիններ։ Այժմ կուզեմ պատահականորեն ընտրված մի քանի պարզ ճշմարտություն վերհիշել, որոնք մենք անցնում ենք մեր բժշկական կրթության ժամանակ, և որոնք ակնհայտ են մեզ թվում։ Ադրենալինը խթանում է սրտամկանի կծկման ուժը և հաճախությունը։ Որոշ սննդանյութերը ի վերջո այրվում են Կրեբսի ցիկլում։ Վիտամին C-ի պակասն առաջացնում է ցինգը։ Քոլերայի հարուցիչը փոխանցվում է ջրով։ Եվ այս իմ մասնագիտական ոլորտին վերաբերող պնդումը, որը դարձյալ կասկածի չեն կառնում այսօր։ Սակայն արդյոք երբերցե հարց եք տվել ձեզ, թե ինչպես են այս ճշմարտությունները ի հայտ եկել, ինչպես են մարդիկ հանգել այս եզրակացությունների, որոնք այսօր մեզ ակնհայտ են թվում, բայց միշտ չեն եղել այդպիսի։ Իհարկե դուք ասեք, այս հարցերի պատասխանները ստացել են գիտնականները տարբեր հետազոտությունների միջոցով։ Այո, և այդ հետազոտությունների խմբերն են էքսպերիմենտալ հետազոտությունները, in vitro տարբեր էքսպերիմենտները կենդանիների վրա, և այսօր հենց կխոսենք մարդկանց խմբերի հետազոտությունների կամ հենց էպիդեմիոլոգիական հետազոտությունների մասին, որոնք և ձևավորել են մեր այսօրվա կլինիկական գիտելիքների մի զգալի մասը։ Եվ այստեղ իհարկե պետք է ներկայացնենք մի շատ հայտնի և այսօր շատ արդիական հասկացողություն, այն է ապացույցների վրա հիմնված կամ ապացուցողական բժշկություն։ Ապացուցողական բժշկության հիմքում ընկած է հետևյալ գաղափարը. կլինիկական պրակտիկայում կայացվող որոշումները պետք է հիմնված լինեն գիտական հետազոտություններում ցուցադրված փաստերի վրա։ Այդ հետազոտությունների տեսակները կարծում եմ դուք գիտեք, դեպք ստուգիչ, կոհորտային և այլն։ Եվ դրանք դասավորվում են այս բուրգում, այսպես կոչված ապացուցողական բուրգում, որի հիմքից դեպի գագաթ բարձրանում է հետազոտության տեսակների ապացուցողական արժեքը կամ մակարդակը։ Տեսնում ենք, որ համեմատաբար ցածր արժեք ունեն առանձին դեպքերի նկարագրությունները,
կամ դեպքերի շարքի նկարագրությունները, ինչպես նաև դեպք ստուգիչ կամ case control հետազոտությունները։ Մի փոքր ավելի բարձր են կոհորտային դիտարկումները։ Իհարկե ավելի բարձր են դասվում ռանդոմիզացված վերահսկվող փորձարկումները, դե իսկ բուրգի գագաթում են դրանց մետա-անալիզները, այսինքն համապարփակ միասնական վերլուծությունները։ Այստեղ ուզում եմ շեշտել, որ դասագրքերից եւ ինչու՞ չէ բոլորին հայտնի եւ մատչելի Վիկիպեդիայից ստացված գիտելիքները դասվում են բուրգի ամենաստորին մասում, ինչպես եւ էքսպերտային առանձին արտահայտված կարծիքները։ Այսինքն, յուրաքանչյուր անհատի կողմից արտահայտվող համոզմունք փորձեք քննադատորեն վերլուծել եւ փնտրել դրա հիմնավորումները այս ավելի բարձր ապացուցողական արժեք ունեցող աղբյուրներում։ Վերադառնանք սկզբում նկարագրված իրավիճակին, երբ դուք փրկեցիք մարդուն խեղդվելուց, եւ եթե շարունակում եք քայլել գետի ափով, պատկերացրեք, որ դարձյալ ինչ որ մեկը ընկել է ջուրը եւ նորից ձեր օգնության կարիք ունի։ Ինչ կանեք այս դեպքում։ Կարծում եմ նույնը։ Սակայն եթե նորից երրորդ մարդն է ջրի հոսանքով գալիս եւ հաջորդը, ինչ անել։ Այստեղ դարձյալ թողնում եմ, որ դուք մտածեք եւ շարունակում։ Քննարկենք էպիդեմիոլոգական հետազոտությունների տեսակներից առաջինը՝ դեպք ստուգիչը։ Հետևյալ պատմական օրինակով 19-րդ դարում Լոնդոնում խոլերայի մեծ բռնկում գրանցվեց։ Եվ այդտեղ ապրում էր Ջոն Սնոուն, նա բժիշկ մանկաբարձ էր, եւ նա կարծում էր, որ խոլերան ջրով է տարածվում, բայց նրան այն ժամանակ չէին հավատում, քանի որ կարծում էին, թե հիվանդության պատճառը օդի տարածվող միազմներն են։ Եվ այստեղ Սնոուն հսկական աշխատանք կատարեց, նա կարելի ասել կոշիկները մաշելով, դռնետուր ընկնելով, գտավ հիվանդության դեպքերը եւ ցուցադրեց, որ այն մարդիկ, ովքեր հիվանդացել էին, նրանք օգտվել էին կոնկրետ փողոցներից մեկում գտնվող ջրի պոմպի ստացվող ջրից։ Նա կառուցեց այս քարտեզը, որտեղ ցույց տվեց, որ ջրի այլ պոմպերի հետ համեմատ հենց այս բրոդ փողոցի պոմպին էին մոտ դասավորված հիմնականում հիվանդացության դեպքերը։ Ավելին, նա փաստացի կատարեց առաջին դեպք ստուգիչ հետազոտությունը, այսինքն հետազոտեց չհիվանդացածներին եւ ցույց տվեց, որ նրանք չէին օգտվել այս ջրից։ Այս աշխատանքի շնորհիվ համարվում է, որ Ջոն Սնոուն դրեց էպիդեմիոլոգիայի հիմքը, եւ նա այս գիտության հայրերից է համարվում այսօր։ Մեկ այլ օրինակ 1963 թվականին նկարագրվեց երեխաների մոտ այսպիսի մի համախտանիշ՝ սուր էնցեֆալոպաթիա, որն ուղեկցվում էր լարթի ճարպային դեգեներացիայով եւ հետեւում էր տենդային ինչ-որ վիճակների։ Հետագայում ԱՄՆ-ում դիտվեցին այս սինդրոմի մի քանի տարբեր բռնկումներ, եւ ԱՄՆ հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման կենտրոնը կամ CDC-ն կազմեց դրա հնարավոր պատճառների մի մեծ ցանկ։ 78 թվականին Արիզոնայում դիտված բռնկման ժամանակ կատարվեց առաջին դեպք ստուգիչ հետազոտությունը, այսինքն հիվանդացած երեխաները համեմատվեցին այն մեկ այլ խումբ երեխաների հետ, 16 հոգի, ովքեր տարել էին գրիպ, սակայն նրանց ոչ չէր զարգացել այս համախտանիշը։ Երկու խմբին էլ տրվեցին հարցեր հնարավոր պատճառական գործոններին ենթարկվելու վերաբերյալ։ Սա հենց դեպք ստուգիչ հետազոտության էությունն է։ Եվ պարզվեց, որ հիվանդների 100%-ը և ստուգիչ խմբում միայն 50%-ը ստացել էին սալիցիլատներ իրենց գրիպի կապակցությամբ։ Ավելին, նայելով
այս 7 դեպքի բաշխումը ըստ հիվանդության ծանրության փուլի եւ ստացած սալիցիլատների դոզայի, այստեղ երևում է, որ կա որոշակի կորելացիա, որքան ավելի բարձր էր ընդունված դոզը, այդքան նաև ավելի ծանր էր հիվանդությունը։ Հետագայում հետազոտություններ կատարվեցին նաև այլ նահանգներում, եւ այնտեղ վստահաբար ցուցադրվեց կապը սինդրոմի, այո, ես մոռացա ասեմ, որ այն նկարագրել էր Ռեյեն, եւ սալիցիլատների օգտագործման միջև։ Մեկ հետազոտությունում շանսերի հարաբերությունը կամ odds ratio հավասար էր 40-ի եւ 95%-անոց վստահության միջակայքի ստորին սահմանը սկսում էր 5.8-ից։ Հուսով եմ, ձեզ ծանոթ են այս հասկացությունները։ Եթե ոչ, վերհիշեք ձեր էպիդեմիոլոգիայի եւ հանրային առողջության դասընթացները։ Այն, ինչ կատարվեց հետո, երևում է այս գրաֆիկում։ Այստեղ ցուցադրված են դեպքերի քանակը, որը գրանցվում էր յուրաքանչյուր տարում, եւ այս սկզբում այս բռնկումներն էին, որից հետո սկսեցին հայտնվել նշվածս հետազոտությունների տվյալները 80 թվականից սկսած, եւ 82 թվականին արդեն ԱՄՆ-ում օֆիցիալ հայտարարվեց, որ սալիցիլատները պատճառական կապ ունեն Ռեյի սինդրոմի հետ, եւ խորտրվեց խուսափել դրանց օգտագործումից երեխաների մոտ, իսկ 86 թվականին արդեն ասպիրին պարունակող դեղորայքի ներդիներում հստակ նշվեց այս վտանգի մասին։ Եվ ինչպես տեսնում եք, այս միջոցառումները նպաստեցին նրան, որ գրանցվող դեպքերի քանակը կտրուկ նվազեց, հասնելով մինչև 94 թվականը 0-ի։ Այս գրաֆիկում պատկերված է հանրային առողջությունը իր ամբողջ էությամբ։ Արդեն հիշատակել էի մաշված կոշիկները, եւ իսկապես էպիդեմիոլոգական հետազոտությունը բավականին մեծ ջանքեր է պահանջում։ Բռնկումների ժամանակ պետք է այցելել հիվանդացածներին, փորձել հասկանալ ինչեր նախորդել հիվանդությանը, գտնել այսպես կոչված ստուգիչ մարդկանց, այցելել նաև նրանց եւ հասկանալ, թե արդյոք նրանք էլ էին ենթարկվել ենթադրյալ պատճառական գործոններին, թե ոչ։ Սա բավականին մանրակրկիտ աշխատանք է, եւ CDC-ն ունի մի այդպիսի ծրագիր, որը կոչվում է էպիդեմիոլոգիական հետախուզական ծառայություն, եւ դրա խորհրդանիշը հենց մաշված տակով կոշիկն է։ Իդեպ, ես եղել եմ CDC-ում, եւ այո, այսօր ես աշխատում եմ որպես կլինիցիստ, բայց նաև ունեմ հանրային առողջության մագիստրոսի դիպլոմ ԱՄՆ-ի Էմորի համալսարանից, հենց էպիդեմիոլոգիա մասնագիտությամբ, եւ այնտեղ այն գտնվում է Ատլանտայում, որտեղ եւ գտնվում է CDC-ն։ Եվ իմ ուսանելու տարիներին որոշ ժամանակ ես նաև աշխատել եմ այս հիմնարկում, որը մեծ պատիվ եմ համարում։ Հաջորդ օրինակը դարձյալ կապված է CDC-ի հետ։ 1980-81 թվականներին Լոս Անջելեսում գրանցվեց 5 դեպք երիտասարդ տղամարդկանց մոտ նեմոցիստային թոքաբորբի։ Այստեղ տարօրինակ էր, որ այս թոքաբորբը դիտվում էր սովորաբար իմունոդեֆիցիտի ժամանակ, սակայն այս երիտասարդ պացիենտները նախկինում առողջ էին։ Եվ զուգատիպություն թե ոչ, բոլորը դրսևորում էին որոշակի սարական վարքագիծ։ Դեպքերը զեկուցվեցին CDC-ի հաշվետվությունում։ Եվ այստեղ նորից եմ ուզում հիշել այն կրկնվող դեպքերը, երբ կլինիցիստը շտապում է յուրաքանչյուր խեղդվող մարդուն օգնության և փրկում է ջրից։ Այո, պնեմոցիստային թոքաբորբի այս դեպքերը անսովոր շատ էին սկսել կրկնվել, և բժիշկները փորձում էին դրանք բուժել, իհարկե մահացությունը շատ բարձր էր։ Իսկ ինչ է անում էպիդեմիոլոգը այս դեպքում։ Նա քայլում է հոսանքնի վեր և տեսնում է, որ, ասենք, օրինակ կամուրջն է կոտրվել, որի հետևանքով են մարդիկ սկսել էին ջուրն ընկնել, և առաջարկում է իր լուծումը,
նորոգել կամուրջը, որը ակնհայտ է կազդի հենց պատճառի վրա և կվերականգնի մեծ քանակով մարդկանց առողջությունը։ Սա է հանրային առողջապահության մոտեցումը։ Վերադառնալով Լոս Անջելեսյան դեպքերին, տեսնենք, թե ինչ ձեռնարկեց CDC-ն։ Նրանք սկսում են զբաղվել էպիդեմիոլոգական հետախուզությամբ, նախագծում և իրագործում են դեպք ստուգիչ հետազոտություն։ Կարծում եմ կռահեցիք, որ խոսքը գնում էր ձիահի համաճարակի մասին, որն այդ տարիներին սկսվեց ԱՄՆ-ում և հետագայում տարածվեց նաև ամբողջ աշխարհում։ Այս համաճարակի առաջին տարիները, երբ հայտնի չէր ոչ հարուցիչը, ոչ դրա փոխանցման ուղիները, իմ կարծիքով հրաշալի կերպով պատկերված են այս գեղարվեստական կինոնկարում, որտեղ իդեպ բավականին հայտնի դերասանները նկարահանվել, օրինակ Ռիչարդ Գիրը, այն հիմնված է համանուն գրքի վրա, և ես մեծապես խորհուրդ եմ տալիս սա դիտել, ռուսերեն այն թարգմանված է որպես վիրուս, այստեղ կգտնեք հանրային առողջության հրաշալի նկարագրություն, այստեղ կա ամեն ինչ, գիտական հետաքրքրասիրություն, նվիրալ աշխատանք, գիտնականի փառասիրություն, մարդկային վախ, կասկած, այս ամեն ինչի հետ բախվում է էպիդեմիոլոգը, ոչ միայն մաքուր գիտություն է, և իհարկե ամեն ինչում խառնվող և ամեն տեղ իր շտկումները մտնող քաղաքականություն։ Իդեպ այս պատմության մեջ կարևոր դերակատարում ունեցող Jim Curran-ը, որին այս դերասանն է պատկերել, այժմ Emory համալսարանի հանրային առողջապահության դպրոցի դեկանն է, որտեղ եւ սովորել եմ ես։ Հետազոտության հաջորդ տեսակը կոհորտայինն է, երբ մեծականակ մարդկանց խմբերի մենք հետևում ենք հնարավորինս երկար ժամանակահատվածում։ Սրանցից ամենահայտնին թերևս Ֆրամինգեմյան կոհորտն է, որում կառուցվեց մոդել սրտի իշեմիկ հիվանդության ռիսկի գործոնների համար, և կուզեմ նշել նաև բրիտանացի բժիշկների կոհորտային հետազոտությունը, որում մասնակցեցին մեծ քանակով տղամարդ բժիշկներ, նրանք պատասխանել էին կենսակերպի վերաբերյալ տարբեր հարցերին, և 20 տարի անց հետազոտողները պարզել էին, թե ովքեր են նրանցից մահացել և քննել էին նրանց մահվան պատճառները։ Այնուհետև ևս 20 տարի շարունակվեց հետազոտությունը և ընդհանուր առմամբ ընդգրկեց այս ժամանակահատվածը։ Արդյունքում պարզվեց, որ ծխող բժիշկները հավաստիորեն ավելի բարձր մահացություն ունեին ծխելու հետ կապված այս հիվանդություններից։ Մյուս ավելի տխրահրճակ կոհորտային հետազոտությունն է Տասկեգի քաղաքի հետազոտությունը սիֆիլիսի վերաբերյալ, սրա մասին եթե կցանկանաք կարող եք փնտրել ինֆորմացիա տարբեր աղբյուրներում։ Մյուսը ռանդոմիզացված վերահսկվող փորձարկումներն են, որոնցում ցուցադրվում է դեղորայքի կլինիկական էֆեկտիվությունը մարդկանց մոտ։ Այստեղ ցուցադրված է դասական դիզայնը նման հետազոտության, երբ մենք պատահական կերպով բաշխում ենք պացիենտներին ստանալու կամ փորձարկվող բուժումը կամ մեկ այլ բուժում կամ պլացեբո, և հետագայում վիճակագրության օգնությամբ համեմատվում են այս խմբերի արդյունքները։ Այստեղ միայն կուզեմ նշել այժմ, որ եթե մի դեղորայքի մասին ձեզ չեն ներկայացնում այս տեսակի հետազոտությունների տվյալներ, ապա դուք չեք կարող վստահ լինել դրա արդյունավետության մասին։ Որպես եզրակացություն, նորից շեշտեմ. Հանրային առողջապահության շնորհիվ բարելավում է միանգամից մեծ քանակով մարդկանց առողջությունը։ Էպիդեմիոլոգիան և վիճակագրությունը հանրային առողջապահության գիտական հիմքն են, բայց ոչ միայն դրա, այլև մեր կլինիկական բժշկության։ Այսօրվա պարզ ճշմարտությունները բացահայտվել են նվիրյալ աշխատանքի շնորհիվ,
այդ թվում էպիդեմիոլոգների։ Կլինիցիստը պետք է իմանա հետազոտման մեթոդների մասին։ Մենք պետք է հասկանանք այդ մեթոդները, որովհետև մեր կողմից արվող բժշկական պնդումները պետք է հիմնենք հենց գիտական ապացույցների վրա։ Եվ իմ կարծիքով բժշկի պրոֆեսիոնալիզմի մի մեծ մասը կայանում է հետևյալում։ Նա կայացնում է կլինիկական որոշումները այսպիսի ամուր հիմքի վրա։ Եվ քննադատական վերաբերմունք է ցուցաբերում յուրաքանչյուր այլ մարդու բնդումներին, հարկ եղած դեպքում ստուգելով դրանց ապացուցողական հիմքը։ Այսքանը, հուսով եմ, կարողացա փոքրինչ բացանել հանրային առողջության գիրքը կլինիցիստների առջև։ Շնորհակալություն։